Հիմա հրապարակային բոլորի ներկայությամբ ասում եմ, բոլոր են գերատեսչություններում, որտեղ տեղադրված են սուրճի, վճարումների, այդ թելսելներ, բան, ինչ կա, հերթագրում, որևէ ապարատ բոլոր այդ ծառայությունների համար հնարավորինս ամենակարճ ժամկետում հայտարել մրցույթ, ընդ որում տեխնիկական առաջադրանքի մեջ ձևակերպել, որ դրա համար պետքա վճարեն պետությանը, պետությանը պետք է վճարեն, որովհետև եթե մարդուն տարածք ես տալիս բիզնեսը անում ինքը, անտրամաբանական է, որ ինքը ոչ մի բան չի վճարում։ Խնդրեմ, պարոն Բաբայան, ինչ ունեք ասել։ Շնորհակալություն, պարոն։ Համեմատ դեպս, եթե ինչ-որ այլ հանգամանք չպարզվի, որ ես այդքան էլ լավ չեմ ըմբռնում այս պահին, բայց իմ ընկալումը այս պահին այդպիսին է։ Խնդրեմ, պարոն Բաբայան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այդ գործառույթը պետական գույքի կառավարման կոմիտեն է իրականացնում և իրապես նախկինում այդպեսի պրակտիկա է եղել և շատ մարմիններում, նաև քանի որ ունեցել են արտաբյուջեներ, ծառայության, որպես ծառայության պայմանագրեր են կնքել, հիմա համենայն դեպս մենք աստիճանաբար դրանք փոխում ենք այդ պայմանագրերը և ձեր նշած կներեք աստիճանաբարը որն է, իսկ աստիճանաբարը քանի տարի կարա տևի, կարա 10 տարի տևի ձեր աստիճանաբարը։ Մի տարի հանձնարարական տվել եմ, ասում եք աստիճանաբար փոխում եք, աստիճանաբար մի փոխեք, մի անգամից փոխեք։ Հիմա ժամկետ ասեք, երբ եք կառավարության նիստում ասելու, որ բոլորի հետ կապված մրցույթներ են, ընդ որում այստեղ պետք է քննարկել, կարող է խոշոր լոտով էլի պետք մենք մրցույթ արենք, ընդհանրապես ամբողջ պետական կառավարման համակարգի համար, որպեսզի հետաքրքրությունները և գները հնարավոր վճարվող ավելի մեծ լինեն։